Sizler yolun yaratmanı sabit yalnız. Borca doyu borç köpser. Hay borpar hayrın hayrını miye borpi borpi. Havada püsül borpi nasıl bas. Hane kanşamın ak borçsın yerler bakyalı yore. Eğer git soru yapara git borpo. Havada zirot tutuyor su. Midrü tutuyor bir asma tutuyor. Borç erik asma skalbi asma zmikam mikam kavru tutuyor bir şan tutuyor. Narari çireveli yaz yemanları budiz. Havadam gegeretsi sur mıstavut yun mehat samut tut yamsın bot. Havadam kız mineri zanzatız bağın aspas. Sınya bir horin atmanı sabit yalnız. İş anına geç arasına zatın kuysın Maria. Maria harinin unam yavur yansın bir um aspas tut yan inansıya şuşkaler hakat yanına kursin. Ev yeri aspasın kadar yan mat kadar yan. Okum yemutok yemanlo. Ni yansın ni demdim yavur yan ni bülütüyüm. Asmatsın martatsın aras kopopma yivaratsın alütyan. Asın omut yun yivana bakansın un. Orbes voces kiz nasmatut yandıra yevoş vavçan matut yandıra. Sirisus Christos yere gevay sornu yevavit yan. Havadan gösterin ve Jesus Christos şöpçani vera yevri. Et yeresun ama tekari mıkır tutuyun. Hayri verus bakaya day vortiyim sineli. Եվ հոգեսուր բաղանդակ երբից չանի վերանորավ, որձյանիս սատանայի և հաղթյանումա, կարուսյան մարկանս պրգություն, աշխատյան մարնով աստակյան, կաղթյան և ծարավյան, հետո եկար կամամի չակչանանս, աչյան և մերյան մարնով Ամերյանս նշողթս և ազանյանս հոգիս, հետ երի ծավոր ծանության մերլոց և երվեր աշակերտացը։ Հավատան կստրեն մեր Հիսուս Քրիստոս նովին մարնում են ավարձել էր գինս և նստյանը տաչմ է հոր։ Այլև գարություն նովին Ağabey kendi masasını, vurduramadı kendi masasını.
Զորեղը սարի է ողինացը դեպացայի կարգս Քրիստոսիքյան հրավիրեցա և գործը սանարժան դեպա։ Գիտելով ես չարը կամակուրացա և իբարյած գործոս ես ուզեր եղացա։ Վայինց, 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 զոր ասեն կամ զորը փոխվարի, դիանցիվ են անսաշի, անասելի են անորիցինքի, անդերին են ծարկիմ և ավերշկետ են դետիմ Նովին բանիմ նարձակ եմ ասես համինայն մաստակցութեն եմ էլ ասերոցի որդոցի մարից եմ իգործոց անհոր եմ որդվե որդվույի սրպավ։ Եվ դարձի ատամ ասես իմ որորդը սուրկ եկելեցվոր, զիզորիչ կործից է� Հանսի մեղա խորրդով, բանիվ եմ գործով, եվ ամեն այն մեղոգ զոր գործ են մարդիկ։ Մեղա, մեղա աղաչեմ ասես, խնդրեցեք վաստիմ հաստուցոս թողություն։ Ասադես է եվ ասես, մարդասեն աստված, եվ թողցես ամեն այն Ամեն։ Ալակես եք արդերանույան երկիր ծարացեք եանրավության։ Մտեք առաջին որաց ընտության հանուգին է։
անուն նորա բարձր է Տեր հագեցյալ է ողորմություն նորա ազգի միջև ազգի դժվարություն նորա բարգոր է ոչ թե ողքույն սրբո միջտե հագեցյալ սավիտերի ծամեն Սուրբ եկեղեցի Սարո Սավաշես Սուրբ Քրիստոս Հիսով ապրկեցեց մեզ վրաձի գծեշտանի ողորմության դիլով Ամենաբար դեր ասված մեր ծերողորմիան Եսո Տեր եւ ողորմիան իմեջ տաճարիս եւ առաջի ասված ընկար եւ պայծառացավ սուրբ նշանածս եւ սուրբ դրույս խոնարհիա երկյուղի երկեր պագանեմ կը սուրբ սրաշար եւ սաղտող ստերությունը կորնեմ եւ փառավորեմ եւ քեզ մատուցան եմ ծորություն եւ սպարասն հոր եւ ծրփող գույն այժմ եւ միշտ եւ ավետյանս ավիտենից ամեն Մտից առաջ է սեղան Աստված, որ ախառնես մանկությունին։ Ատրանջաստված եւ իրավարեն դատաստանի մում։ Ազգեմոր ոչ է սուրբ, հիմա թող մեղավորեն են գավորեն պրկի ազիս։ Աստված զորիչի մեզ ընդեղողացան զիս, ընդեղտում գնամ ես ներհեպշնամոյն։ Առաջ ատերս գույսկո եւ շշմարդություն քո։ Զիարաշնոր տեսնից եւ ածս տեսի լյարը սուրբ եւ իհարկս քո մեծի տահից այն ասված դուր ախամեն մանկությունի ոստովայ եւ ես քեզ օրության աստված աստվածի հան ներդեր դու ես ազնի եւ կամ ներ խոլվեցի սուրբ աստված ոստովայ նրա մարդի ես ազնի մոտ աստվածը Oh.
Oh, you.
Ալելույա, ալելույա, քեզ վայելուն Սիոն Աստծո Սիոն, եւ քեզ ծածին ավոր Երուսաղեմ, ընդրծվածը թակավորությունների երրորդ գրքից է։ Երբ երեկոն մոտենում էր, նրանք դեռ ոգե կոչում էին, մինչև զոհ մատուցելու ժամանակը, սակայն ոչ մի ձայն չկար։ Այն ժամանակ խոսեց Տես բացի Եղյան գարշերի քուրքերի մարգարեների հետ ասելով. Հեռու կանգնեցեք, հիմա ես եմ իմ ողջակեզն անելու։ Նրանք գնացին, հեռացան։ Եղյան ասաց ժողովրդին. Մոտեցեք ինձ։ Ամբողջ ժողովուրդը մոտեցավ նրան։ Նա նորոգեց տիրոջ կործանված զոհասեղանը, առավ 12 քառ ըստ իսրայելի ցեղերի թվի, ինչպես դեն ասել է նրան. Իսրայել թող լինի քո անունը։ Նա քարերից տիրոջ անունով զոհասեղան շինեց։ Նրա շուրջը փոստ օրեց և կարող էր երկու գրիվ սերմ տանել։ Ապա փայտ դզեց զոհասեղանի վրա։ Կտրատեց զվարակը, դրա կտրատված մասերը դասավորեց զոհասեղանի դրված փայտերի վրա։ Նա ասաց. 4 սափոր ջուր բերեք և թափեցեք ողջակեցի ու ջարդված փայտերի վրա։ Ապա ասաց. Դարձյալ արեք։ Նրանք նույն բանը կրկին արեցին։ Եղյան ասաց. Երրորդ անգամ էլ արեք։ Նրանք երրորդ անգամ էլ արեցին։ Ջուրը հոսում էր զոհասեղանի շուրջը և փոսը լցվեց ջրով։ Զոհի մատուցման ժամին Եղյան երկինք աղաղակելով ասաց. Աբրահամի, Իսահակի ու Իսրայելի Տեր Աստված, թող այսօր համոզվեն, թե դու ես Իսրայելի Տեր Աստվածը և ես քո ծառան եմ։ Ես արեցի այս գործերը։ Լսիր ինձ, Տեր, պատասխանիր ինձ հրով, որ այս ժողովուրդը գիտենա, թե դու ես Տեր Աստվածը, և դու ետ դարձրիր քո ժողովրդի սիրտը, և երկնքից կրակ ընկավ, կիրոջից, լափեց ողջակեզն ու փայտերը, կլանեց փոսի հողն ու ջուրը, երբ ամբողջ ժողովուրդը տեսավ դա, ընկավ երեսնիվայր և ասաց. Արդարև Տերն Աստված է, Տերն Աստված է։ Եղյան ասաց ժողովրդին. Բռնեցեք Բաղավի մարգարեներին, որ նրանցից ոչ ոք չփախչի։ Բռնեցին նրանց։ Եղյան ամենքին չծեց կիսոնի հեղատն ու այնտեղ կոտորեց նրանց։ Եղյան ասաց Ակաբին. Ելիր, գեր և խմիր, որովհետև անձրևի ձայն է լսվում։ Ակաբը ելավ, որ ուտի և խմի, իսկ Եղյան բարձրացավ կարմելոս նրան գագաթը։ Նա մինչև գետին խոնարհվեց երես նառած ընկների մեջ ու ասաց իր ծառային. Ելիր ու նայիր ծով տանող ճանապարհի կողմը։ Ծառան ելավ, նայեց ու ասաց. Ոչինչ չկա։ Եղյան ասաց. Դու 7 անգամ արա դա։ Ծառան 7 անգամ գնաց ու այնպես պատահեց, որ 7-րդ անգամը հազիվ լրացած մարդու ձեռքի չափ մի փոքրիկ ամ ջուր էր կաթեցնում։ Եղյան ասաց. Գնալ ասա Ակաբին, լծիր քո կարքերը և հեռացիր, որ անձրևի չբռնվես։ Երբ սա այս ու այն կողմ էր դառնում, երկինքը մտնեց ամպերով ու հողմով, և սաստիկ անձրև սկսեց տեղալ։ Ակաբը լսելով, լալով գնաց Եզրայել, տիրոջ ձեռքը Եղյայի վրա էր, որի մեջքը պին կապելով վազեց Ակաբի արշևից, մինչև որ մտավ Եզրայել։ Ընթերցվածը թագավորությունների 4-րդ գրքից է։ Երբ Տերը Եղյային պատահողմով երկինք էր բարձրացնելու, Եղյան ու Եղիսեն գնացին Գաղգաղա։ Եղյան ասաց Եղիսեին. «Դու այստեղ նստիր, քանզի Տերն ինձ Բեթել է ուղարկում»։ Եղիսեն ասաց. «Կենդանի է Տերը և կենդանի ես դու, ես քեզ չեմ լքի»։ Նրանք եկան Բեթել։ Բեթելում գտնվող մարգարեների որդիները եկան Եղիսեի մոտ և ասացին նրան. «Գիտես, որ Տերը այսօր առնել տանելու է քո մոտից քո տիրոջը»։ Նա ասաց. «Գիտեմ, լուր մնացեք»։ Եվ Եղյան ասաց Եղիսեին. «Դու այստեղ նստիր, քանզի Տերն ինձ Երիքով է ուղարկում»։ Եղիսեն ասաց. «Կենդանի է Տերը և կենդանի ես դու, ես քեզ չեմ լքի»։ Նրանք եկան Երիքով, Երիքովում գտնվող մարգարեների որդիները մոտեցան Եղիսեին և ասացին նրան. «Գիտես, որ այսօր Տերը քո
տիրոջ ապմեր տանելու եք մոտից։ Նա ասաց. Գիտեմ, լուր մնացեք։ Եվ իրան ասաց նրան. Դու այստեղ նստիր, քանզի տերն ինձ խորտանան գետի ափը ուղարկում։ Եղիսեն ասաց. Կենդանի է Տերը և կենդանի ես դու, ես քեզ չեմ լքի։ Եվ նրանք երկուսով գնացին։ Մարգարեների որդիներից 50 հոգի գնաց ու կանգնեց հեռվում, Եվիայի ու Եղիսեի դիմաց, իսկ սրանք երկուսով կանգնել էին Հորդանան գետի եզերքին։ Եղիան առավ իր մորթե վերարկուն, ծալեց և խփեց ջրերին, ջրերն իրարից հեռացավ այս ու այն կողմ, և նրանք երկուսով անցան ցամաքով։ Երբ նրանք անցան, Եղիան ասաց Եղիսեին. Խնդրիր, ինչ անեմ քեզ համար, քանի դեռ Տեր ինձ քո մոտից չի վերցրել։ Եղիսեն ասաց. Թող քո ոգին կրկնապատիկ չափով ինձ վրա լինի։ Եղիան ասաց. Դժվար բան խնդրեցիր, բայց եթե քեզնից իմ երկինք բարձրանալու ժամանակ ինձ տեսնես, այդպես թող լինի, ապա թե ոչ, թող չլինի։ Մինչ նրանք քայլում էին, մի հրեղեն կարգ ու հրեղեն երիվարներ երևացին, նրանց միմյանցից բաժանեցին, և Եղիան պտտահողմի մեջ դեպի երկինք վերացավ։ Եղիսեն նայեց ու աղաղակեց. «Հայրին, Հայրին, Իսրայելի կարգը և նրա հեծյալները», և այլևս չտեսավ նրան։ Եղիսեն իր հագուստը բռնեց ու պատրելով երկու կես արեց։ Նա ձեռքը առավ Եղիայի մորթե վերարկուն, որ գցել էր իր վրա։ Եղիսեն վերադարձավ, գնաց, կանգնեց Հորդանան գետի եզերքին, վերցրեց Եղիայի մորթե վերարկուն, որ գցել էր իր վրա, խփեց ջրերին, ասելով. «Եղիայի Տեր Աստված, ուր ես հիմա»։ Նա խփեց ջրերին, ջրերն իրարից հեռացան այս ու այն կողմ, և Եղիսեն անցավ։ Ընթերցվածս Ակոբոս Առաքյալի ընդհանրական թղթից է։ Ձեր մեղքերը միմյանց խոստովանեցեք, և միմյանց համար աղոտ քարեք, որպեսզի բժշկվեք, քանզի արդարի աղոտքը շատ ազդեցիկ է և օգնում է։ Եղիան մարդ էր մեզ նման, կրքերի ենթակա, նա աղոթեց և երկրի վրա 3 տարի ու 6 ամիս անձրև չտեղաց, ապա դարձյալ աղոթեց և երկինքը անձրև տվեց, և երկիրը ուսրեց իր պտուղը։ Եղբայրներին, եթե ձեզնից մեկը շեղբի ճշմարտության ճանապարհից, իսկ մեկ ուրիշը նրան հետ բերի, թող իմանա, որ ով մեղավորին իր մոլորության ճանապարհից հետ է բերում, կփրկի նրա հոգին մահվանից և կծածկի մեղքերի մի ամբողջ բազմություն։ Ալելույա, ալելույա, քեզ վայելելություն Աստվածի Սիոն, և քեզ տացին աղոտ Երուսաղեմ։ Ալելույա, Ի դեմ լսեի զայս,
եւ հանդիտյալ հանդիսնա արտակող քաղաքի եւ ատիտնա միջև հարատեյան լերին որովերա քաղաքը գոցաշինյալ է գադի ժարդելսնա եւ նա անցյալ մեջ մոցա գնա
Yeah.
պարած, դեր հզոր զորությամ գիրով դեր կարողի պատերազմի, համբարձեք իշխան մստրունը սերի պեր, համբարձի դրունքավիտերից եմ ընձե թակավոր պարած, ով է սա թակավոր պարած եմ դեր զորությանց, սա ինքն է թակավոր պարած եմ դեր զորությանց, օրնյար եկյար ամբամթյարը, օրնյար որ կարոցնես, օրնություն ի բարձունս, thank you.
Yavut yor, yemin yavut yor ve bak.
կապություն եւ մի դողություն մեղա Yaz nazlı sırpoz
Oh,
Թվարկությունից առաջ 875 թվականից գործեց, մինչև 848 տիպը։ Եվ որպեսի հասկանան, թե այն ինչ ժամանակահատված էր, պետք է հիշենք, որ մոտավորապես 1000 թվականների շուրջ մեր թվարկությունից առաջ, այսինքն Եղիայից մոտ 100 տարի առաջ, Սողոմոնի իմաստունն էր թագավորում ամբողջ Իսրայելի պետության վրա, Դավթի որդին։ Սողոմոնը կառուցեց տաճարը, բայց Սողոմոնից հետո անմիջապես նրա ծառան ապստամբեց Երոբոամը, եւ Սողոմոնի մեծ թագավորությունը երկու կես եղավ։ Հուդայի ցեղը մի առանձին թագավորություն դարձավ, մնացած 11 ցեղերն էլ դարձավ Իսրայելի թագավորություն։ Հուդայի ցեղին մնաց մայրաքաղաք Երուսաղեմը, իսկ Իսրայելի պետությանը դարձավ մայրաքաղաք Սամարիա։ Եվ հետաքրքիր է, որ Սուրբ Եղիա Մարգարեն մեջտեղ է գալիս մի հետաքրքիր դրվագով, պատմական մի դրվագով։ Երբ որ ուզում ենք Աստվածաշունչ Մատթեանի մեջ Եղիայի մասին առաջին տողերը կարդալ, սկսվում է այսպես. Գաղադի Թեզբե գյուղից, գյուղից էր Սուրբ Եղիա։ Եղի անունով Մարգարեն հանդիպում է Իսրայելացիների Աքաբ թագավորին և ասում է, եթե սրանից հետո անձրև գա, միայն կլինի իմ խոսքով։ Եվ գնալով հեռանում է թագավորի ներկայությունից։ Ով էր այս Աքաբ թագավորը? Պաստորեն, Աքաբ թագավորը Սողոմոնից հետո Ռոբովամից մի քանի սերունդ, 2-3-4 սերունդ էր անցել ամենաշատը, որ Աքաբն էր թագավորել Իսրայելի պետությանը, և Աստվածաշունչ Մատթեանը մեզ տեղեկացնում է, որ նա մի կին առավ, մի անորենքին, մի կրապաշկին, Հեզաբել անունով, ամբարոմիկին, և նա կրապաշտ էր, պահախին էր երկրպակում։ Եվ Աքաբը թուլամորդ գտնվեց
այս կնոջ առաջ եւ նա նրան չար ճամփով քարշ տվեց եւ ավելացություն սփռեց ամբողջ իսրայելի ժողովրդի մեջ որովհետեւ իսրայելի ժողովուրդը նույն մովսեսի հանա ժողովուրդն էր եգիպտոսից մովսեսի օրենքն ու պատվիրանները կրող ժողովուրդն էին սակայն այս թագավորը թագուհու ճանապարհով շեղվելով մոլորվելով ամբողջ իսրայելի պետությանը կրապաշտության հորձանուտի մեջ խեղտեց բաղի մի կուրկ կանգնեցրեց կարկեց եւ մոտավորապես այդ տարիներին արդեն 800 քուրմեր կային ովքեր ժողովրդի մեջ շատ համարձակ քարոզում եւ ժողովրդին շեղում էին դեպի կրապաշտություն դեպի Բահախի պաշտամունք եւ ասուն նվիրված բոլոր զոհասեղանները քանդեցին եւ հատկապես իրենց կենտրոնական Բեթելի զոհասեղանն էլ քանդեցին եւ մնացած բոլոր աստված պաշտության օրենքներն ու կարգերը դադարեցրեցին ինչու որովհետեւ իշխանությունը արքայի ձեռքն էր անօրեն թագուին մեծ օգուտեր քաղում մեծ հնարավորություններ ստանում այս իրադրությունից եւ նա բազմացնում էր մեծ իշխանության կրապաշտությունը եւ ասում ժողովուրդը ընկճված, թուլացած եւ մի տեսակ տկարացած էին։ Եվ ահա ճիշտ այսպիսի մի իրականության մեջ է, որ հայտնվում է Եղիա Մարգարեն, մոտենալով թագավորին ասում է. Եթե անձրև գա առաջիկայում, դա կլինի միայն իմ խոսքով եւ քաշվելով հեռանում է։ Սկզնական շրջանում լուրջի չարա Բաքավը, որտեղ մտածեց երկնքից թափող անձրևը, ինչ կապ ունի ինչ-որ մի գյուղացի մարդու հետ Գահադի Թեզբեից, որքան էլ որ ինքը վարքը մաքուր լինի, կյանքը սրբակենցաղ լինի, որքան է որ ինքը քաչ խոսքեր ունենա, որքան է որ ինքը որպես անձնավորություն կարողանա այսպես համարձակվել եւ արքայի ճակատին ինչ որ խոսքեր ասել, ինչ կապ ունի երկնքից թափող անձրևը Եղիայի անձի հետ։ Բայց ամիսների ընթացքում Ակաբը համոզվեց, որ Եղիայի խոսքը կատարվում է։ Եվ որքան անցավ, այնչափ ավելի ահագնացավ։ Ինչու՞, որովհետև տարիներով անձրև չի եղա։ 3.5 տարի անձրև չի եղա։ Անհնարին դրության ասած վիճակ։ Մարդու անասուն կոտորում։ Թագավորը համարում է պաշտոնյան ու պատասխանատուն էր այն ժողովրդի եւ ոչինչ անել չէր կարող։ Դեր եթե երկինքը պախնձի պես չոր դարձա, այլևս ինչ աներ թագավոր, ով ուզում է լինել, եթե երկինքը պղինձ դարձավ եւ անձրև չթափվեց երկրից, եթե երկրից կանաչ խոտ չբուսնեց, եթե ջուր չեղավ խմելու, մտուկներ չեղավ ուտելու, թագավոր ինչ պիտի աներ։ Եվ Ակաբը շատ մեծ անհանգստությամբ ամիսներ ու տարիներ փնտրեց Եղիայի։ Եվ աշխարում էլ տեղ չմնաց, լեռների վրա էլ քարայր ու փոս չմնաց, որ Ակաբ ամեն տեղ մարդիկ ուղարկեց եւ պահանջեց Եղիային գտնել եւ իր առաջ ներկացնել։ Եվ Եղիան չհայտնվեց ոչ մի տեղ, որովհետեւ մի քանի տեղեր էր փոխել, փոխել 1-2 տեղ փոխեց։ 3.5 տարի հետո հայտնվում է Եղիան Ակաբին եւ Ակաբ ասում է, դու ես որի պատճառով այստեղ խառնաշփոթ եղավ։ Եղիան ասում է Ակաբին, այդ ես չեմ, դու եւ կողորտան մեղքերն են, որ այսպիսի չարիքների պատճառն արծա։ Հենց հիմա լեռան վրա հավաքի բոլոր փոքրքերի մարգարեների եւ դրանք թվում շատ մեծերի մի կողմից եւ մյուս կողմից ես կկանգնեմ աղաչելու կենթանի եւ ամենակարող Աստծո։ Ակաբը այսի հրաշքներից հետո համոզված եղավ, համոզվեց,
որպեսի այդպիսի մի իրադրություն ստեղծի։ Հավաքեց Կարմելոս լեռան լանջին 800-ից 950 մարգարեների բահախի քուրմերի մի կողմից եւ Եղիա մարգարեն մյուս կողմից։ Եվ քանի որ արքայական հրաման էր, մեծամասնությունը փոքրամասնությանը չեր կարող ճնշել։ Հավասարորդ կանգնեցին Կարմելոս լեռան գլխին։ Եվ աստվածաշունչ պատմությունից զգում ենք, ոնց որ թե Թագուհին այնտեղ չէր, այն անորեն պիղծ է զավել։ Եվ առիթ տրվեց Բահաղի մարգարեներին, խնդրեք, թող զոհը երկնքից կրակ իջնի, զոհը ընդունի։ Եվ սրանք սկսեցին իրենց աղմուկ աղախակ բարձրաձայն գոչել, աղաքել, եթե 900 մարդ ուզենան մի մեծ հանդես դարձնել, ինչպես կկարողանան։ Հողն էին ցանում օդի մեջ, բարձր գոչում էին, բղավում էին, թավալում էին գետնին, մի տեսարաններ էին սարքում, ան երևա կարելի։ Է, պատասխան չկա Աստծո։ Աստուն ընդունելի չէ, ոչ մի դերասանություն, ոչ մի հանդես։ Եթե Աստված ընդունեց, մի խոսքից էլ կընդունեց։ Եթե Աստված չընդունեց, ինչ ուզում ես արի։ Ընդունելի չի Գարշելի կուրքի մարգարենը։ Մի քանի ժամ այսպիսի հանդեսից հետո Եղիան ասեց, մի կողմ տարեք ես, բոլորին մի կողմ տարեք։ Մոտեցավ և Աստծո զոհասեղանը վերականգնեց։ Զոհասեղանի վրա դրեց զոհը, ես ամեն անգամ, որ պատմում եմ ես տոնին ես տրպակը, հիշում եմ, որ մեր զոհասեղանի դրված է հին զոհասեղան։ 1830-ի որ կառուցել են, այստեղ յուղի հիմնադիր պապերը, այս քարը եղել եկեղեցու զոհասեղան։ Այսինքն զոհասեղան, որտեղ Քրիստոսի մարմնի արյան պատարագումն է կատարվում, սկիհը եւ ուրեմն նշան։ Եվ անաստացության ժամանակ ավերել են եկեղեցը, կործանել են զոհասեղան, քանդել են եկեղեցը, այնուհետև վերականգնել են զոհասեղանը, և հիմա Աստուն ընծայելի զոհը ընդունելի ընծան Հիսուսի Վանի արյան դրված, և մենք էլ երջանկություն ունենք, սիրելի հավատացյալ ժողովուրդ, շարունակելու Աստվածային պաշտամունքը, և կշարունակենք, մինչև մեր պանդուղ կյանքի վախճան այս երկրի վրա, մինչև որ գնանք մեր փառքերի տիրոջ մոտ, որտեղ Հիսուս մեռավ և հարությունը։ Եղիա մարգարեն վերականգնեց զոհասեղանը, կտրտեց զոհի անասունը, դրեց զոհասեղանի վրա, որտեղ այն ժամանակ գիտեք, Հիսուսից 870 տարի առաջվա պատմություն են պատմում, Հիսուսի ծնունդից։ Եվ երբ որ ծնկի չավ և աղաչես տիրոջ, ասես, ամենակարող Տեր, հայտնվի քո ժողովրդին, երկնքից կրակը իջավ ու մի անգամից լափեց, թե զոհը, թե փայտերը, թե ջուրը, թե ինչ որ կար այնտեղ, ուրեմն լցված։ Ամբողջ ժողովուրդը ահաբեկվեց, մի սաստիկ հրաշք տեսավ։ Եղիան ասեց, պահեք, ոչ մեկը չպիտի կենդանի ազատի, որտեղ Աստուն են չափ շատ հայել են ու պղծել են, և զորակի մեջ կոտորեցին այն 900 քուրմերին և Բահաղի մարգարեների։ Ակաբը ականատես եղավ Աստվածային հրաշքի, սարսափեց Աստվածային հրաշքների վրա, և նա վերադարձի Եղիա սկսեց աղոթել, իր ծառային ասեց, «Վերկաս նայի դեպի ծովի կողմը տանող ճանապարհը»։ Նայեց, ասեց, ոչինչ չկա,
ասես դու 7 անգամ այդ բանը կանես եւ երբեմն շարունակեց աղոթել 7-րդ անգամ ասեց ուսուցիչ մի փոքրիկ ամպիկը տորեմ տեսնում ասեց վերջ գնացիք մինչեւ կհասնեին մայրաքաղաք հեղեղիպես անձրևը տեղաց եւ երկիրը ողողվեց հրաշքը կատարվեց սուրբ հավատքը փաստվեց ապ ակաբը համոզվեց բայց Եզաբելը չհամոզվեց եւ ի՞նչ կարող էր անել Եզաբելը եւ ի՞նչ արեց Եզաբելը Եզաբելը բանագնաց ուղարկեց Եղիայի մոտ եւ ասաց եթե դու Եղիան ես ես եմ Եզաբելն եմ ի՞նչ դու արեցիր մարգարեներին վաղը քեզ եմ անելու Եվ Սուրբ Եղիա Մարգարեն, այսպեսի հրաշքներ կատարած Եղիա Մարգարեն ստիպած եղավ խուսափելու, հեռանալու երկար ճամփաներ գնալու, հասնելու մինչև Խորեբ լեռս, անապատներ Եգիպտական։ Եվ այնտեղ տեսավ ասում, Աստված ասեց, ինչ ես անում Եղիա այստեղ։ Ասեց բոլորին կոտորել են միայն ես եմ մնացել իմ կյանքն եմ մնացել մի քիչ անցած նորից հարցեց ինչ ես անում այստեղ ասեց միայն ես նախանձախնդի եղա եւ աստված ասում է 7000 հոգի եմ պահել մնացող կա ով չի երկրը պահեց ահա աստորեն մի մնացորդ էլ կար բացի Եղիայից մի չի երևացող մնացող Աստված իր մնացորդը միշտ պահում է իր ժողովրդի մեջ։ Երբ որ զոհասեմանն էր, կործանված էր։ Երբ որ եկեղեցին խոնարհված էր, փլատակների մի կույտ էր դարձած։ Մնացորդը գալիս էր այստեղ, մոտն էր մահում, վաղումից ընկեր իջնում, համբուրում էր, չէր ընդունում ան աստվածների ասասները, իր համար համոզիչ չէր դրա, եւ իր սիրտը ցավում էր իր եկեղեցվամը ձերքը ճաչկա, տկարդում էր։ Իս Եղիան ահեղ մարգարեր, դրամար հանդիմանեց արքային, հաստատեց սրբազան հավատքը, կոտորեց բաղի մարգարեներին, բայց պիրց Եզաբելից էլ արածվեց։ Եվ տեսավ ասում, գիտեք, մի շատ հետաքրքիր պահել կա այստեղ նկարագրված։ Ասում է քարայրից պիտի ասում տեսներ, մի փոթորիկ դուրս եկավ, լեռները խորտակեց, ավերեց, ժայռերը փշրեց, բայց Աստված այդ փոթորիկի մեջ չէր։ Կրակ իջավ երկնքից, վառեց ու խանցեց, ամեն բան ավերեց, Աստված այն կրակի մեջ չէր։ Երկրաշարժ պատահեց, ժայռեր խոնարհեցին, ձորեր լցեց, Աստված այն երկրաշարժի մեջ չէր։ Եվ մի հուշի զեփյուր փչեց։ Աստված այն զրփյուրի մեջ էր, խաչվեց Քրիստոս, ահա հուշի զրփյուրը, հանձնվեց խաչի, չավիրեց ոչ մեկի, ջարդում շուրջ արեց բոլորին, չսպանեց ու չհարվածեց, հանձնվեց խաչի և խաչվող ասուհորդի էր, և ինքը հայտնվեց մարդ։ Այերյան տեսավ ասում, գոտե պնվեց ասով եւ վերադարձավ։ Հետո մի հետաքրքիր դրվագ էլ կա Ակաբի եւ Եղիայի հետ կապված։ Ակաբը իր հողամասին հարակից մի հողամաս կա, հարմար։ Ուզեց այդ հողամասը առնել։ Հողամասի տերը չծախեց։ Է իր համար էլ հարմար։ Ակաբը չուզեց մարդուն վնասել կամ ինչ-որ մի ձևով խնել ձեռքից, բայց դուրը չեկա, որ մարդը չծախեց, որ ինքը առնում ինքը թագավորներ։ Եվ Եզաբելը, երբ որ լսում է այս պատմությունը, կինը, անմիջապես մարդիկ է ուղարկում, անմիջապես գործեր է, այսպես շինձու գործեր է սարքում մարդու գլխին, անիմաստ մեղադրանքներ եւ տանում ապաջեն։ Արդն էլ ազատվեց, արդը տալիս է արքային։ Եվ արքան վերցնում է արդը, կպցնելով իր ծրագիրը։
Եվ այնտեղ հայտնվում է Եղիան։ Երբ որ Ակաբը տեսավ Եղիան, ասեց. Գտար ինձ իմ թշնամի։ Ասեց գտա։ Ոնց դու սպանեցիր, այդպես դու կսպանվես և քո արյունը շնելու խոզեր կլավ։ Ակաբը մի դրվագել կար իր կյանքի վերջում, բայց զղջաց, Եղիայիս խոսքից վախեցավ Ակաբը, զղջաց, և Աստված Եղիային ասում է, հիմա չեմ կործանել, տեսար զղջաց, դրա համար տարիներ ապրեց, բայց այնպես է երևում, որ Ակաբը ոչ մի ասում մարդու չէր սիրում, նրանք ովքեր ճշմարտության էին ծառայում և պաշտում, նրանց չէր սիրում, որտեղ այս պատմությունների մեջ մի անշուք պատմություններ կա, փոքրիկ. Ասում է, երբ որ ուզեցին ասորիներ դեմ պատերազմ գնալ, Հուդայի թագավորը եկավ Ակաբի մոտ, Իսրայելի թագավորի մոտ, և ասեց, մարգարեների կանչի ստուգեք, որն է ասուկանք, գնաք պատերազմի թե չգնաք, 400 մարգարեներ եկան, և ասեցին, գնարքա, կջարդես ասորիների զորքը, կսպանես թագավորին, նույնիսկ ասում է, այդ մարգարեներից մեկը երկաթյա եղջուրներ է սարքել, և եղջուրները վերցրել են, բերել են արքայի մոտ, և ասում են, այս նրանցով կհարված ես, ինչքան հաճելի էր արքայի համար, Հուդայի արքան հովաս, մի քիչ կասկածելի թված ես բազմության ոգևորությունը, որտեղ տեսանում արքային ինչ-որ շինություն բան, արքային ասեց, ուրիշ մարգարեն չկա, որին դու վստահում ես, ասեց, մեկն էլ կա, ես նրան տանել չեմ կարողանում, ասեց, կանչի թողնա, կանչի ասուկանք հիմա, ծառա ուղարկեցին, և մինչև որ ծառան Միքիա մարգարեի կբերեր արքայի մոտ, ճանապարհին սկսեց հրահանգավորել արքը, խոսքով, Միքիա ասեց, 400 մարգարե հավաքվել է, թագավորին ասում է, որ գնակը հաղթես, դու թարս չխոսես, սխալ չխոսես, հակառակ չխոսես, երբ որ կգնաս, դու էլ ասա, որ արքակը հաղթես, մի հակառակ մի արքայիներ ինք է հակառակվես, ես մեզ հրահանգավորեց, բերեց հասցրեց արքայիներ, արքան ասեց, դու ինչ կասես, գնամ թե չգնամ, նա էլ մի անգամից ասեց, գնա արքա, կհաղթես, գնա, արքասեց ու շատ իր նայեց Միքիայի աչքերին, երդվեսնում եմ քեզ, ասեց, ասուկանք ասա, և Միքիան ասեց, ուզում ես ճշմարտությունը իմանաս, եթե գնացիր, կմեռնես, և մի անգամից փոխվեց երդվեցին, ասում է, այդ եղջյուրները սարքած, ծաղրացում, ոչ թե մարգարեն, դեր դա ծաղրացու էր, մոտեցավ և մի արտակ խփեց Միքիայի դեմքի, ծնոտի, ասեց էդ որ հոգին է ինձ խափել և այլ և այլը, Միքիան ասեց, եթե կենդանի վերադառնա արքա, մեր ժամանակ խոսենք, փակվեց ես իրադրությունը, երկու արքաները զորք հավաքեցին, Միքիային չլսեցին, 400 մնացածին լսեցին, և գնացին պատերազմ արեցին, պատերազմ մեջ Ակաբը սպանվեց, ոնց ասել էր Եղիան, և ոնց ասեց Միքիան, ասու խոսքով օրհնյալ էր հավիտենական, և կատարվեց, և Ակաբից գիտեք ինչ հիշատակ մնաց, կարդում էր շատ ու շատ իր թագավորություններ գրքի մեջ, ասում է շատ քաղաքներ, շինարարական գործեր կատարեց, կառուցապատեց, և մի հայտնի գործեր թողեց, Փղոսկրիա տուն կառուցեց, Փղոսկրիա պարկ, ահա այս շինարարական աշխատանքից մյուս կողմ, նա թողեց տխրահրճակ և ամբարիշտ արքայի անուն, որը
Եղյա Մարգարե հանդիմանությամբ չուխվեց այդպես էլ չնայած բազմաթիվ վրաշներ տեսան եւ վաղճանը տխուր եղավ, որտեւ Աստուծո խոսքի չընդունեց եւ չնազանեց։ Եվ իրեն կայտակող խոցարողը իր կինն էր Եզաբելը։ Դրա համար սիրելի հավատացյալ ժողովուրդ, մեր բոլոր գործերը կմնան եւ շինարարական եւ հոգեւեն։ Աստծու հետ հարաբերությունը ճշտվում է հոգեղեն գծից, որտեւ հոգի Աստված եւ պահանջում է դու երկրպագուները հոգով եւ ճշմարտությամբ երկրպագուները։ Եղյանը շինարարական աշխատանք կատարեց, զոհասեղանը բերականեց եւ հոգեղեն զորությունը Եղյայի Աստվածապարգև մեջ շնորհքը մեջ ուսուցիչ դարձավ բոլոր տարերի հավատավոր Աստվածապաշտ մարդկանց համար։ Եղյան համարվում է ճգնավորների առաջնեկը, որտեղ նա ճգնության պապես տարին էր։ Եղյան մարգարեների գլխավորն է մի տեսակ համարվում, ինչու, որովհետև իրենով կարծեք սկսվեց մարգարեների շրջանը, չնայած իրենից առաջ էլ մարգարեներ կային, բայց այդպես ակնառու մեծագործ հավարձակ զորավոր վաստակավոր եւ այդպես քեր բնական հրաշքներով ու զորություններով լեցուն երևս Եղյան էր այն պայծառ դեմքը, որի անունը մշտապես եղավ եւ մնաց իբրև մարգարեների կատարելատիպ ամուր, հաղթական, զորավոր եւ սուր քարոզիչ Աստծու ընտրյալ ծառա Սուր Եղյա Մարգարեն։ Հիշում եք, որ խաչի վրա, երբ որ Տերը ասեց «Էլի, էլի, լամա Սաբակթանի», շատերին թվաց, որ ինքը Եղյայի օգնության կանչում։ Այսինքն Եղյան հնչում էր բոլոր ժամանակներում իրենից հետո եւ հնչեց այսօր եւ կհնչի վաղը եւ կհնչի մինչեւ Քրիստոսի երկրորդ գալուց, որտեւ Եղյան այն երկու մարդկանցից մեկն էր, որ մահճ տեսավ այս երկրի վրա։ Նա պտտահողմով երկինք համարձվեց, երկինք տարվեց եւ նա անմահների կայանում հենց Եղյան ենովքն է, որ մարգարեական խոսքերով դեռ Աստվածային ծրագրերի մեջ պիտի մասնակցություն ունենա։ Ուրեմն Եղյան էր, որ պայծառակերպության օրը հայտնվեց Թաբոր լեռագրին, Մովսեսն ու Եղյան։ Այսինքն իր երկինք վերացվելուց հետո նա Հիսուսի հետ քննարկում էր Թաբոր լեռագրին Հիսուսի վաղճանի պատմությունները, այսինքն ծրագրեր Աստվածային տնօրինությունները, թե ինչպես պիտի լիներ Հիսուսի աղջիկը Երուսաղեմում։ Այսինքն Հիսուս ավետարան Եղյան մարգարեությունները եւ Մովսես օրենքները։ Օրենքները, մարգարեներն ու ավետարանը միասին խորհրդակցության մեջ էին, որտեղ այս ամբողջ Աստվածային ծրագրերն է, որտեղս մարգարեական թևը ներկայանում է Սուրբ Եղյան մարգարեի։ Եղյայի ձայնը երկնքում շատ բարձր է, դրա համար խնդրենք, որ Սուրբ Եղյան այսօր բոլորիս համար արեխոսի ամենակարող Աստծո առաջ, որ Աստված մեզ քաջություն պարգևի, համարձակություն պարգևի, սեր, հավատ ու շնորհ պարգևի եւ միշտ քայլենք Աստվածային ճշմարտության ճանապարհով եւ տիրոջ պաշտամունքը միշտ պայծառանա մեր անձերով։ Եվ մենք էլ ծառայենք տիրոջ փառքի համար, որպեսզի ասենք, ինչպես երկրում է քո կամքը Տեր, այնպես էլ թող երկրի վրա լինի։ Շնոր սեր եւ խաղություն ընձեզ ընդ ամենեսյան ամեն։ Եվ դուր մեզ համարձակա ձայն բարբարով, բանալս բերանս մեր կանթարս կեզ երկնավորը հայր երկել եւ ասել։ Thank you.
Thank you.